ցանկանում եմ անդրադառնալ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահին։ Արմեն Մելիքբեկյանը վերջերս հյուրընկալվել էր հանրային հեռուստատեսությունում քաղաքական հաղորդման, ինչպես նա որպես կանոն անում է եւ անում է պատասխանատու հանդիպումներից առաջ։ Եվ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ խոսեց շատ բաների մասին, ամենահետաքրքրող կոնկրետ ինձ մի դրվագ էր, երբ նա ասաց, որ վերջերս առաջին ալիքի եթերում կարծիք հնչեց, որ ֆուտբոլի ֆեդերացիան է խորհուրդ տալիս Պետրակովին չհրավիրել ազգային ավակական Փյունիկի ներկայացուցիչներին։ Արմեն Մելիքբեկյան, ես ի տարբերություն ձեզ դիմում եմ անվանական։ Եթե խոսքը ինձ ձեր վերաբերում, ես վստահ եմ, որ ինձ ձեր վերաբերում առանց իմ անուն նշելու, ես մնում եմ իմ կարծիքին, ես ունեմ իրավունք իմ կարծիքը հայտնելու։ Այո, ես գտնում եմ, որ Հովհաննես Հարությունյանը պետք է լինի Հայաստանի ազգային հավաքականի հայտարարությակում։ Ես գտնում եմ, որ այդ ֆուտբոլիստը ունի անհրաժեշտ որակներ մրցակցություն ապահովելու համար առնվազն։ Էլ չեմ ասում, որ նա կարող է ինչ-որ պայի հայտնվել դաշտում։ Եվ իհարկե համարել դա օգնություն Թուրքիայի հավաքականին, սա իհարկե չգիտեմ ինչի գագաթնակետն է, բայց եթե հանկարծ փորձենք մենք մրցել Թուրքիայի հավաքականին կամ Թուրքիային ինչ-որ աջակցությամբ, ես ուղղակի այդ մրցակցության մեջ չեմ ցանկանա մտնել, որովհետև ջախջախի պարտություն կգրեմ։ Չասեմ ինչեր են եղել ժամանակին, դուք ինքներդ ավելի լավ գիտեք, ինչ աջակցություն է եղել ոչ թե իմ կողմից, այլ ձեր կողմից։ Հետևաբար ես հորդորում եմ արձագանքել իմ հրավերներին։ Ես բազմիցս ունեցել եմ առիթ ձեզ հրավիրելու հարցազրույցի, ամեն անգամ հրաժարվել եք։ Ես կօգտագործեմ այս առիթը եւս մեկ անգամ եւ կասեմ, ես միշտ աջակցել եմ Հայաստանի, անկախ նրանից ով է մրցակիցը, առավել եւս երբ մրցակիցը Թուրքիան է։ Եվ իմ կարծիք հայտնելով եւ իմ քննադատությունը ձեզ հասցնելով, ես իհարկե չեմ աջակցում մեր մրցակիցներին։ Սա մեր աշխատանքն է, որին ժամանակին կծված էիք նաեւ դուք։ Դուք շատ լավ գիտեք, ինչ պատճառով ավարտեցիք ձեր մեկնաբանական կարիերան եւ անցակ այլ գործունեության, սրա մասին չէ այսօր հաղորդումը, բայց այս ամենը հաշվի առնելով ես եւս մեկ անգամ ձեզ հրավիրում եմ հարցազրույցի, այսպես ասենք, թող լինի հարցազրույց, թող լինի այլ ձևաչափ, բայց դա թող լինի ուղիղ եթերում, որպեսզի որևէ բան մոնտաժելու հնարավորություն չլինի եւ այդ ժամանակ տետատետ միայն ես եւ դուք կարող ենք զրուցել, եւ եթե կարողանաք պատասխանել իմ հարցերին, ապա հանրությունը շատ ավելի լավ կպատկերացնի ինչ է կատարվում հայկական ֆուտբոլում։ Իսկ մեղադրել թիկունքից ինչ որ մեկին Թուրքիային աջակցելու համար, սա ներեցեք, բայց ստոր քայլ է, որովհետեւ ես երբեք իմ կյանքում Թուրքիային ոչ մի բանով չեմ աջակցել։ Հուսով եմ կընդունեք այս անգամ իմ հրավերը, եւ եթե կլինի արձագանք, մեծ հաճույքով ձեզ հետ կխոսեմ Հայաստանում հայկական ֆուտբոլում տեղի ունեցող իրադարձությունների մասին։